Սիրելի ամուսնացած, սիրելի ներկաներ, 27 տարիներ առաջ ասպը պայլեցավ այս հենի վրա, ոստանալով լուսավոր ապականը իր համագիրներում, խանտավրելով ոգիները պոտորգոտ և ուզելով ուսկայան սերդերը, և սկսավ երթը։ Այս երսկիսը երկար ճամփորդության որում հետևեցան շարչադեր։ Շրջեցավ կաղոթե կաղոթ, պայքարեցավ օդարամորդյան և հայ երդասարդը վնակով երևույթներու տեն, որպեսի երկե հայերեն և ապրի հայորեն։ 29 տարիներ հետ հայց արմեզի հետ է նույն պեմին վրա ճակատապած և հաստատ կայներով։ Բոլորս միասին մեծ խանդավորության դիմավորենք Սիրային երկերու մեկնաբան Պոլ Բանդատյան։
Jeden z nich jan co ochrane i mam na spole, pol bardakia. A sami ze mnie zapytamy, ma ty skóra. Ամենակարող Աստված ձեր բոլորի երազները, մուրացները իրական տող դարձնեն, որովհետև 29 տարի առաջվա, ինչ որ իմ երազները, մուրացներս էր, աղոթքս էր, իրականություն դարձած է, ես իմ թաղերուս մեջն եմ, իմ կետրոնիս մեջն եմ, իմ բուրճամուտիս և իմ դերներկանյանիս մեջ. Ինչ-որ առաջին գիշերը, հարցումներու գիշերը, որ ես երկերուս մեջ երկա անտես է, միան երկեր չլա, պետք է մի քանի դոխոսիս, առաջին գիշերնիս հարցումները երեկվան նալ կաղապարները, այսօրվան նալ իմ միտքիս հայմա, իմ բզդիտ խելքովս, իրականություններ, որ ես կսկա, պարզավես մի քանի օր վերջի որ քաղաքի մեջը, ամեն մարդուզած գոխոսի ազատ է, պարզավես իրականությունը իմ լեզվովս լսեք կսելով։ Ես երբ որ ամերիկացի իմ գանքովս, իմ հավատալովս չէ, բայց այդ օրերում իմ հերթապահ ընկերը, որ բոլոր հայրենիքի կյանքը պահպանեց, լուսավոգի, Աստվածօքին իրեն լուսավոր է, Խաչիկ Արապյանը, և մաքրուհի քույրիկս, որ իր սանդվիչներով ավեցա մի քանի տարիք ընկերներում, ինձ իսին, որ հոս կյանքի վտանգ կա, ողջ մնալու վտանգ կա, իսկ Ամերիկա Եվրոպա հայապահպանումի վտանգ կա, քու երկերովդ կարելի քո ազգիդ դուրսի աշխարհներ, որ օտարության մեջ լուսուրվի մեր ազգը, քո ավելի օգուտ կտեսնես կարելի ազգին։ Եվ ես հավատալով, երեսս խաչանելով, Ամերիկա Աստված տժող կկացի, և մեր մկացող օգուշման մեր մնաչիկացող ադարսը, այս կան տարի վերջ ես չեմ ուրանալ, իմ հայությունս ինձի ամեն տեսակ հաջողություններ, հաղթանակներ տվավ, հարստությունները, որ շահեցա, բոլոր հայերկիչները միասին ինձի չափ չեն շահած, բայց այսօր նույն դեղ են ես, ոչ արջեր, ոչ եդև, ոչ աղկատ են, ոչ հարուստ են, ամիսս միսիս հազիվ։ Եվ ասոր են մեկտեր կհարցնես, ես պատասխան են, ոչ հումար խաղար գիտեմ, ոչ ալ դրակս կորզած են։ Բարձավես, այդ հարստությունները, այդ Մյուս կեսնալ երկու գնիկներս արի, երկու նա մեր անկացին, մեկը հոգիով, մեկը մարմինով, և ես նոր են մնացին, ինչպես որ 15 տարեկանից, որ մենան հիմանոր են ընտանիք կպնդրեմ, ասպարեզ կպնդրեմ, ձույլ են ձերկես պարջիկար, ինչն այս սրահին մեջ ես սկսել եմ հայերեն երկիչ, Հաղոբթեր Մելքոնյան սրահին մեջ, Բուրճամուտի լիպանանի հայրկյան մեջ, և հազար պարկասցոր դեր հույսերս պետ չէ գտրեմ, ինչ որ անսնական գուլուղից, ինչ պորսանքներ որ կա։ Իմ երկովս աշխարի չոստոն հայություն Հայաստան սիրեցեք սերը։ Իմ երկերովս որ քանալով մարդիկ քննադատեն, հայ աղջիկներ, հայ տղակներ իրարուց ամոտացեր են իրենց նշանդուկին, իրենց վսագին, իրենց զավարներում, տողիկներում երկերը։ Իմ երկովս ձևով ու միշտ ոտար ապերում մեջ, մենք այս կաղատներում մեջ այդ մտավախություն ինձ ինգիս համար ասվարեզմը միտ կտնամ, կյանքի վերի բարումներ կա, խործանքներ կա, ես խորոր են ողջարող ոտկի եմ, եթե երկիչ ըլլար ուզեմ, ամեն է լավ ճիշտ տեղը, ճիշտ ոս է, ուր չանուտ լիպանանի մեջ, ծեզի լսկե� Աստված եմ, եթե խոսարձությունները սկարգ ու պարիեր իրար ճիշտ չիպրն է, ազար ներողություն, բայց վերջինի պրոդակշնին կողմ է, որ երեկ օգիկ կկազմեն,
ինք անձամբ ներկայ է գործերով հերու քաղաքները Արանաջարյանի կողմը եւ Պորս Խաչիկ Մալխասյանի կողմը եւ Համես Սորենի կողմը։ Ձեզի բոլորին բարի եկեցեցեմ։ Աստակ դերքի որ սիրեմ շատ, Վանացան ռադիոյի որ բաբկանի ընտանիքս հազար շնորհակալություն բոլոր համակերներուս, բոլոր անոնք որոնք կհավատան, որ ես մի միանի ներկովս ուզերեմ հայրենիքը կողքովի բերել, ուզերեմ հայ լեզուն, հայ երկը բարձրացնել, խիզս հանկիս սկսեմ, որ մը չեմ իշել, որ ո՞ր էր նեկում վնաս ասուսածել։ Հիմա, եթե նորեն կգրնեմ, ինչ որ ապակա երազ ունիմ, այդ երազներս մի քանի տարվա լավ են, իմ հույսս երազս ձեր ուներու մեջ, գործերու խանութներու մեջ, միշտ վանացայինը բաց եկեցեք, միշտ հայկական երկիշները կաչադրեցեք, նոր ելող երկիշներում ուժ տվեք, բրավո ասեք, որ հաջորդ տարի լավ կազմակերպեցին է։ Կարևորը, ինչպես որ մենք բոլորս մեր Բուրջամուլի խոսքերում մեջ կսենք, մխտասար մոֆիլ, իրարու օգնելու տեխնիկը գիտնանք, իրարու սիրելու տեխնիկը գիտնանք, իրարու լավ լավ ուզենք, իրարու հաջողություններ ուզենք, իրարու ուրախություն ուզենք, որովհետև ես աշխարհը ամեն մտած եմ, գիտես քանի անգամ, ամեն տեսակ ջինսերու ժողովուրդներու մեջ մտածելած, ամենաբարձհային ոշկին անդը բոլոր աշխարհի ժողովուրդները դարձան։ Take a palm and say, okay. And get Johnny palm and say, Sinzi. And get Johnny Sarahi Balaskanatun. Եվ ունեկա լսել է, թե պամ ունիս կարևոր լսելի, տոներով ամի կլաննեք, բարգյան միկրովոնը կեզի դամես։ Սվելին հանքեսատեսներ, չեի պատրասված անգերծ սելան արպոր, սեգան բարդավորություն է և բարդականություն է, որ մեր չնորակաչրով Սրելի փոր, ուզեմ քեզի հարուն կիշադակ մտար, 29 տարիներ առաջ երկու թարսյալ կեղսի կերտասարդ մներ, հելավեր երտասար, հոս այս պենի վրա, երբ ես հսկիչ կեի բարձ, առաջին միքրոն երկու մերզինյան ինգերներում, նման երկոմը, երկանքես մներ, առաջին միքրոն ես քեզի տվի։ Եվ իմ այս ուրախ եմ եպատի պեսկան, որ կսան իրը տարիները ետ, գրծան այս պաստարհոս կրել պոլ 1970-ի և պոլ 2004-ս։ Հագով դեմ էր միան կադրը սրի վարպիտանգով է սրեի պոլ, կեզի հավուկ շուրագարթան խոսկունի, և ոնդունի այս պոլոր ներկաներ, որ խոս են, որոնք համագիրներն են, հայ են, եկած են քեզ մտիկն է դու։ Նորանոր հաջողությունները մաղթեն քեզի, հաջողությունը քեզ անհանգ ասկած է, որ միշտ բերելքի մեջ մնաս, երկը բարիներն են, որ կսիրեն, երկուն այդ քու երկորը դա սիրան երկորը ճզմած ես ամեն է թաքում սրվեր, սերը ամեն պրանք է, բոլու մասնակերը թունես սրելի փոր, քեզի հաջողություն և առողջությունը մաղթեն սրելի փոր, և այս խոսքս Դեր Մերտոնյան Բարպետյան անունով է։ Հավասիս հերսարպես գեհանցրեն թուղ հանազատ միկրով սվերի պոմ։ Ընգերջանին, եղբայր շահեցայես, այսինքն երկու հատ աչքի լույս ունեի, մեկը Խաչիկ Մեհոս է, անշուշտ նվակողներում սերը սարկան կսկա
Միսնալ սոլդարատյանը խացերը ու խացերը չեն կիրը պարանաճարյանն է, ասկ երկու աչկերուս լույսենցը իմ հարազատ մեծ եղբորլուս դարոտ ունեցել եմ ես, և ջանի ագան, ջանի բոյը ինձի մեծ եղբայր եղավ, վերգին շնորհակալություն հավում դեր մեր կոնյան Լիբանանի հայրենիքին, վերգին շնորհակալություն. Thank you.
Yeah.
Oh, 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 oh.
իսկավես ուրախանալի է ինձ համար յանքիս ամենահիշատակելի ամենաարժեքավոր վարգաններն է։ Մի անգամ ինձ հետ միասին դուք ալ դարձաք 1975-ին 2004 20-ին 30 տարի ես հայրենի եմ կերկել։ Ոստեղը ես 40 մանդատ հրապանության մեջ առող չէի ապրել, լավ չէի։ Բայց սխալվան մգա, ինչպես կլա 30 տարի, 20 տարի հայրեն կերկել, ես 35 տարեկան եմ միան։ 5 տարեկանից չսկսա ես իկա։ Մեկը չիսապես, լսար, դու ճիշտ ես, ինձ ես քիչ խոսիր շատ եմ, դու ճիշտ ես։ Բայց եթե իրական տարիքից բախտաբերով 66 տարեկան եմ ասենք դե։ Հա։ Եթե ավոր բախտաբերով ասես, թե որ ինչ լավ դերերի, ազնի չուր դխանել։ Ազնի չուրը ազնի պահոտյում են, նախ Մուսարարյան եղբայրները հարազատ ընտանիքի անդամ են, երկրորդ հայաստանյան չուրը Լիբանանյան ճաշակով, թե շիշը, թե մեջի թեղուկը, թե ինչ որ իրական մարմինի օգտակար է եղել, ես շատ օգուտներ զգավոր դրած։ Ինչ լավ խոհեցի, մեկա ձապեն, բայց ինչ որ հայկական հաջողություն են ձապել։ Ասում են սերան մարդիտես կարանդավում է Sure.